Մենք պետությունը հասցրել ենք այնտեղ, որ մի քանի կիսագրագետ, անճաշակ, հարստացած քրեականներ փորձում են հասարակությանը համոզել, թե ժողովուրդը չի հասկանում պետությունից եւ հետեւաբար իշխանությունը պետք է նորից վերցնեն նրանից, ինչպես արդեն եղել է անցյալում։ Սա փորձ է վերադարձնել մի համակարգ, որտեղ պետությունը սեփականություն է, ոչ թե հանրային ինստիտուտ, որտեղ քաղաքացին դիտվում է որպես գործիք, ոչ թե որոշող ուժ։ Այն երկրներում, որտեղ քաղաքացին հրաժարվել է իր սուբյեկտայնությունից, ձևավորվել են ավտորիտար համակարգեր, կենտրոնացված իշխանությամբ, սահմանափակ ազատություններով եւ ընտրովի արդարադատությամբ։ Այնտեղ օրենքը ծառայում է ուժեղին, ոչ թե պաշտպանում քաղաքացուն։ Պետությունը տուն է, կամ դու դրա տերն ես, կամ վարձակալ, ում ցանկացած պահին կարող են դուրս հանել։ Այսօր ընտրությունը հենց սա է՝ լինել սուբյեկտ, գիտակից, պահանջատեր քաղաքացի, թե հրաժարվել այդ իրավունքից եւ վերածվել կառավարվողի։ Եթե չընտրենք առաջինը, երկրորդը կընտրեն մեր փոխարեն։